ζούρι ζωγόπουτσο, πέκα κοιτάξεκο. Τι ως τα ρουκέσι σε το, ετ ρούσους τέρις κνάβλα, ούζι τε τσούζι, αλλά με ζαν τσιτόνι, ρα καράς κουν τρακώνα. Τα εσδες βστά ασμε, ευ τσικίτεμ. Τι τάρι ετο, ετ Τουρκιάν, ինչ վիճակա լինելու, Թուրքիան ավելի ազորանելու, մասնակվելու է, թե ինչ անելու, մենք չպետք է նստենք, մտածենք իրանք ինչ են անելու, մենք պետք է մտածենք, մենք ինչ անենք, որ ամեն մի դեպքում մենք մեզ պաշտպանված լինենք և հզոր լինենք, սա է մեր խնդիրը, մեր խնդիրը նա չի, որ վախեցնենք մեր ազարակությանը, որ զորանում են խոսել մի բանի մասին, որ ընդհանրապես իրական չի. Ես ուզում եմ ժողովրդի ինձանից լսի, որ ադրբեջանցի ուժեղ չի եղել ժողովուրդը, ադրբեջանցին իրանից ոչինչ չի ներկայացրել, ադրբեջանցին գնելա արդյական զենքեր և հեռահար հարվածներով կարողացել խուճապ մտցնի, որ ասենք իրաց բանակը դες մի հզորա չէ, սուտա, ուղղակի մերոնք, որ պետք է ուղեղը աշխատել, տակտիկան փոխել, այդ ուղեղը գոյություն չունի հայկական բանակում, գոյություն չունի 2000-ից սկսած, որ ես հեռացել եմ, կարող ասենք մեծամտություն ա, չէ, 92 թվին էլ եղել, ձեզ չեմ եղել, ժողովուրդը պարտվել է, Շամնելի շրջան, Մարտակերտի շրջան, Արցվաշեն, Ասկյանի գյուղեր, Հադրութի գյուղեր, 14 գյուղը, Մարտունին համարյա մտնում էին քաղաք, որտեղ զինվորականը մի քիչ այլ է, պետք է օպերացիա մտածելակերպ ունենա և շատ սուր տրամաբանություն և բանկաների ընթացքում որոշումներ կայացնի, որտեղ ինքը օրենքան ցես մի քիչ թուղթ ստանում, հակառակորդ իր հետ ինչ չի խոսում, ինչ անում, պետք է դրա տակ տովատակը գտնի ու որոշումներ կայացնի. Որը մեր գերալիցետը ընդհանրապես ինչ ունեի, ինչ ունեի, կապ չունի Արցախում թե Հայաստանում, ունակ չէի, հեռու է դրա, հեռու դուք իմանաք, որ դուք չեք պատվել, ժողովուրդ բանակ չի պատվել, բանակ ղեկավար կազմը իր տեղում չի եղել, ուղեղը բացակայել, սա է մեր պարտության գլխավոր պատճառը, մնացածը. Երբ որ ես ասպեմ արդյական զենքով պետք ազինվ է գևալևար, ես նկատի ունեմ, որ հազարավոր զոհեր չտակ։ Ես նկատի ունեի, որ փոքր զոհերով մեծ խնդիրներ ուծեն։ Բայց այդ զոհերը, որ ընդվել են, նարոգալ են և հաղթած, այս նույն զենքով։ Բայց մարդիկ գունակչերին անգամ նա ինչ խորհուրդ է տալիս իրականացնել։ Ես դա բարձրաձայն գնեմ և ամբողջ Հայաստանում ենք, բոլորն են գիտեն իմ տեսակետը, չեմ տակցը, դուք էլ գիտեք, որ գորենց է, մեկը չի ասել, որ տենց չի, իրանք գիշերցեր ենք իմի քնում հելում են, որ ես անգած նախարություն չմտնեմ, որտեղ որ մտնես, փաստաթղթերը ձեր գիտակալելու և իրականությունը ավելի պարզ ջրեր է սա դուրս գալու։